Հայաստանի համար տարածաշրջանային էներգետիկ գործակցությունն ավելի շահավետ է, քան արտատարածաշրջանային տեխնոլոգիական կախվածությունը։ Հայաստանում Իրանի արտակարգ եւ լիազոր դեսպան Խալիլ Շիրղոլամին այդպես արձագանքեց Հայաստանի էներգետիկ անվտանգությանն առնչվող մեր հարցին ու նշեց. Մեր երկիրը մեծ շանսեր ունի տարածաշրջանում դառնալու էներգետիկ ոլորտի տրանզիտի յուրահատուկ օղակ։ Հաշվի առնելով, որ Հայաստանին մի կողմից հարևան է Իրանի Իսլամական Հանրապետությունը, իսկ Իրանը նավթի եւ գազի պաշարով աշխարհում երրորդ երկիրն է, իսկ մյուս կողմից կա Ռուսաստանը, որը եւս այս ոլորտում ազդեցիկ երկրներից մեկն է, կարծում եմ տարածաշրջանում առկա ներուժը բավական է, որպեսզի միմյանց փոխ լրացնելով Հայաստանը վերածենք էներգետիկ ոլորտում տրանզիտի կարևոր օղակի։ Հուլիսի 7-ին Ռուսաստանն էր հայտարարել, որ պատրաստ են Հայաստանում նոր ատոմակայան կառուցել։ Պաշտոնական Երևանը սակայն հայտարարել էր, թե նոր ատոմակայան կառուցելու մի քանի տարբերակներ են քննարկվում, այդ թվում ամերիկյանը։ Իրանի դեսպանը չբացելով փակագծերը նշեց, որ այս ոլորտում Հայաստանն ու Իրանը բանակցում են։ Անդրադառնալով Միացյալ Նահանգների հետ հարաբերություններին եւ թրիփի գործարկմանը, Շիրղոլամին եւս մեկ անգամ վստահեցրեց. անկախ երաշխիքներից, որոնք Հայաստանի կառավարությունն է տալիս, Իրանն արձագանքելու է, եթե որևէ նախագիծ տարածաշրջանում սպառնա Իրանի սահմաններին ու անվտանգությանը։ Հայ-իրանական հարաբերությունների օրակարգային հարցերը պետք է լինեն եւ դրանք են այս նախագծից ի հայտ եկող ռիսկերի կառավարումն ու հնարավոր մարտահրավերների վերացումը։ Ինչ վերաբերում է ԱՄՆ-ին ու ամերիկացիների գործելավոճին, 20 օրը դեռ չի լրացել, որ հուշագիր ենք ստորագրել, բայց այս օրերին քանի խախտման ականատես եղանք։ Ուստի Իրանի լեգիտիմ եւ տրամաբանական անհանգստությունն իր սահմանների հարևանությամբ ամերիկացիների ներկայության վերաբերյալ պետք է հստակ արձագանք ստանա։ Դեսպանը հավաստիացրեց Հայաստան-Իրան հարաբերությունները կարևոր են իսլամական պետության համար, ըստ նրա Իրանի նահատակված հոգևոր առաջնորդի համար Հայաստանը կարևոր ու յուրահատուկ տեղ է ունեցել, ուստի Իրանը Հայաստանին դիտարկում է ազնիվ հարևան։ Հայաստան-Իրան ռազմավարական փաստաթղթի բովանդակության վրա այս պահին կողմերն աշխատում են, ըստ Խալիլ Շիրղոլամիի այն շուտով պատրաստ կլինի։ Անդրադառնալով Իրանի արտաքին քաղաքականությանը, դեսպանը շեշտեց, Միացյալ Նահանգները կրկին խախտել է հրադադարն ու ստորագրված հուշագիրը, ուստի իրենք չեն պատրաստվում զոհ գնալ Միացյալ Նահանգների ոտնձգություններին։ Իսլամական պետության ներկայացուցիչը վստահեցրեց, Իրանը համարժեք է գործելու։ Իրանի Իսլամական Հանրապետությունը ցույց տվեց, որ իր դեմ պարտադրված ապօրինի պատերազմում երբեք չի հանձնվի։ Մենք այս բանակցություններում եւս չենք հանձնվի։ Դուք Իրանին լավ չեք ճանաչում։ Եթե խախտեք պայմանավորվածությունը, կպատասխանենք։ Իրանի դեսպանատանը տեղի ունեցած ասուլիսի ժամանակ դիվանագետն անդրադարձավ նաեւ Իրանի նահատակված հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեիի հրաժեշտի արարողություններին, շեշտելով, որ Թուրքիայի ու Ադրբեջանի ղեկավարները չեն մասնակցել արարողություններին։ Մինչդեռ Իրանը կանար, որ Էրդողանն ու Ալիևը անձամբ ներկա լինեին։ Որպես վերջաբան, դեսպանը հայտարարեց. պատմությունը նրանց քայլը չի մոռանա։ Սեդա Մակարյան, Տարոն Խանդիլյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։